այսպես ծերված միգուցե հարցի մասին, մեր ինքնության մարտահրավերների մասին։ Սակայն պետք է ասեմ, որ եթե հակիրճ ձևակերպենք, թե որն է գլխավոր մարտահրավերը մեր ինքնությանը, պիտի դա ասենք ինքնության պառակտման վտանգն է։ Եվ առանց չեզոքացնելու այս վտանգը, այն մյուս մարտահրավերները, որոնց շատերը շատ ավելի հեշտ են տեսնում և զգում պետության վտանգը, կորուստի և տարածքների, սա չենք կարող, այդ վտանգները չենք կարող չեզոքացնել, որովհետև առանց այդ անհրաժեշտ պայմանի, առանց մեր ժողովրդի մոբիլիզացման, առանց այդ ոգեղենության վերականգնման, առանց արժեքների նկատմամբ հավատի, ոչ մի կանք չի կարող դիմադրական, կանք չի կարող առաջանալ։ Ուստի ինքնության այս պառակտման մարտահրավերը կարիք ունի ավելի ուշադիր հայացքի։ Ինքնության մարտահրավերները առհասարակ կարելի է երկու խմբի բաժանել. արտաքին մարտահրավերներ, որոնք կապված են արտաքին ագրեսիայի հետ կապված, պատմությանը մեր երկար պատմությունը բազմաթիվ այդպիսի օրինակներ գիտի, երբ որ մեր ինքնությունը պարբերաբար վտանգվել է օտար նվաճողների կողմից, բայց զարմանալի կերպով մեր ժողովրդին անգամ անկախության կորուստի պայմաններում միշտ ձև են գտել նոր ձևով դիմադրելու և ինքնությունը նորից դարձնելու հիմք, նորից գալու, վերադառնալու ի վերջո հարություն տալու անկախության մեր ծխտումներին և պարբերաբար պատմության ընթացքում, եթե նայենք, հայ ժողովուրդը, կարելի ասել, հին աշխարհի են 5-6 ժողովուրդներից է, որի պետականությունը կարողացել է պահպանել, լինելով փոքր ժողովուրդ, եթե համատենք չինացիների, իրանցիների, նույն հույների հետ, մի քանի ժողովուրդ կա, որ հին աշխարից պետականությունը պահպանել են։ Եվ սա շնորհիվ մեր հզոր ինքնության և այն ժառանգության, որը մենք կարողացել ենք դարերի ընթացքում այդ արմատներին հավատարի մնալ։ Մեր կորիզային արժեքները մշտապես եղել են հայկ նահապետից սկսած, ինչպես խորենացին է ասում, ազատությունը, համերաշխությունը և ստեղծագործականությունը։ Եվ դրա շնորհիվ այս արժեքներին հավատարի մնալով մենք միշտ կարողացել ենք նորանալ, երբ որ քաղաքակրթությունը հերթական զարգացումն է ապրել, հայերը միշտ կարողացել են առաջի շարքերում լինել քաղաքակրթական առաջամարտիկների։ Հիմա եթե գանք ներքին, այսինքն արտաքին մարտահրավերները, այսօր գիտենք, դա առաջին մարտահրավերը Թուրանին ինտեգրվելու մարտահրավերն է, որպես արտաքին մարտահրավեր, և դրա համար ենք այստեղ բոլորով հավաքվել, տարբեր քաղաքական հայացքների տեր ուժեր հավաքվել են, որովհետև սա մեզ այս պատկերը մեզ միավորել է։ Սակայն կան ուրիշ խնդիրներ, ներքին ինքնության ներքին մարտահրավերներ, որոնց մասին ես նույնպես այսօր կուզեի խոսել։ Եթե հիշում ենք խորհրդային միության փլուզումից հետո, իսկ այդ փլուզումը տեղի ունեցավ, մենք շատ լավ հասկանում ենք, բազմաթիվ պատճառներ կային դրա համար, բայց տնտեսա-տեխնոլոգիական այն մրցակցության չդիմանալը, որը սովետական միությունը փաստորեն չկարողացավ մրցակցությանը դիմանալ սառը պատերազմի ընթացքում, հանգեցրեց այդ փլուզմանը։ Եվ հետխորհրդային մեր ինքնությունը, երբ որ մենք նայում ենք ինչ տատանումների ենթարկվեց, խորհրդային ինքնությունը որոշակի կայունություն ուներ, մենք 70 տարիների ընթացքում իմունային համակարգ էինք ձեռք բերել խորհրդային այդ դաժան բռնակալական համակարգում ազգային ինքնությունը որոշակիորեն պահպանելու և ինչու՞ չէ որոշ պահերին այլ զարգացնելու, բայց միշտ այդ ուծացման վտանգը կար և գիտենք այդ ճնշումները, սակայն խորհրդային միության փլուզումից հետո նոր իրականություն առաջացավ և նոր գործոններ սկսեցին ազդել այդ միօրինակ խորհրդահայ ինքնության փոփոխությունների վրա, որակապես փոխվեց
հետ խորհրդային ինքնությունը։ Ինչ գործոններ էին, որոնք ազդում էին այդ փոփոխության վրա։ Առաջին գործոնը, որը ես կուզեի նշել, դա սոցիալական մարտահրավերն էր։ Ազատ շուկայի ներմուծումով մենք փաստորեն դարձանք շերտավորված հասարակություն։ Շերտավորված հասարակությունը անպայմանորեն վատ բան չի, որտեղ որոշակի մրցակցությունը հասարակության մեջ, մասնավոր սեկտորի գոյությունը, դա խթանում է ստեղծագործականությունը հասարակության։ Սակայն դժբախտաբար մեր մոտ այդ ընթացքը գնաց ուրիշ ուղությամբ եւ հասարակությունը բևեռացավ, հասնելով ատելության աստիճանների։ Սա պարակտման այն աղբյուրներից մեկն էր, որը մինչև օրս գործում է մեր հասարակության մեջ։ Սոցիալական մարտահրավերը, սոցիալական շերտավորման մարտահրավերը, եւ կան հասարակություններ, ի դեպ, որոնք անցել են այսպիսի խնդիրների միջով եւ կարողացել են ձևեր գտնել որոշակիորեն տնտեսական լուստրացիայի վիճակով անցնելուց հետո վերականգնել որոշակի համերաշխություն, սոցիալական համերաշխություն հասարակության մեջ։ Այսինքն, այս մարտահրավերը, որ կա, իր լուծումներն էլ ունի, փորձը կա համաշխարհային, թե ինչպես կարելի է այդ չեզոքացնել, այդ բևեռացման այն ծանր աստիճանը, որը մեր հասարակությունը մասնարարապես այսօր ունի։ Երկրորդ գործոնը ես կոչեի մշակութային գործոն, որը հետևանք էր սահմանների ազատ տեղաշարժի, որը դրական երևույթ է։ Մենք խորհրդային միությունում անդադ երազում էինք, որ ազատ տեղաշարժվելու հնարավորություն լինի, մարդիկ գնան իրենց հարազատներին հանդիպել, ոչ միայն հարազատներին, նաև աշխարհ տեսնեն, սովորեն եւ այլն։ Սակայն այդ հանգամանքը, տեսեք, այդ շփումների, մշակութային շփումների, լայն շփումների առաջացումը նաև մշակութային բախումների բերեց, նոր ապրելակերպի, հայաստանցիների դրսում ապրելու, դուրս գալու, այդ ապրելակերպի փոփոխությունները լավով ու վատով, որտեղ կան փոխառություններ, որոնք դրսից արժի անպայման վերցնել, բայց նաև վատն է փոխառվել։ Եվ այդ բախումը, մշակութային բախումների եւ մշակութային այդ շփումների ընթացքում թե լավ բազմազանություն առաջացավ, թե որոշակի վատ վիճակներ էլ փոխառնվեցին, եւ հասարակության մեջ առաջացավ նաեւ այդպիսի նոր բազմազանություն, որը միշտ կարելի է գտնել տեղ եւ լավը եւ վատը, սակայն դա որոշակի պարակտման հիմք ստեղծեց, եւ մենք գիտենք, որ մեր հասարակության մեջ կա որոշակիորեն անհանդուրժողականություն տարբեր ապրելակերպերի նկատմամբ։ Սա խնդիր է, խնդիր է։ Մենք չպիտի հրաժարվենք մեր արժեքներից, սակայն պետք է հասկանալ, որ սկսած ուտելիքից, վերջացած տարազից եւ այլն, այս հնարավորությունները, որ աշխարհի այս շփումները տալիս են, մեր մեջ նոր վիճակներ են ստեղծում։ Ուրեմն այդտեղ շատ կարևոր պետական քաղաքականության, մշակութային քաղաքականության խնդիր կա։ Սրան գումարվեց ինտերնետը եւ տեղեկատվական այս ամբողջ հոսքերը, որ թափվեցին։ Մենք այսօր Երևանում վիրտուալ էմիգրանտներ ունենք, որոնց իրանք ժամանակի զգալի մասը կարող են ժամանցի կամ աշխատանքի ձևով, հերրակա ձևով գլոբալ համայնքի անդամներ լինել։ Սրա մեջ էլ ինչպես վատը կարելի է տեսնել, այնպես էլ լավ հնարավորություններ կարելի է տեսնել։ Տեսեք, օրինակ, այն հանգամանքը, որ այսօր տեղեկատվական տեխնոլոգիաների ընկերությունները այսպիսի բուրս զարգացում են ապրել Հայաստանում, դրա լավ կիրառության օրինակ է։ Մենք շատ բարձր արտադրողականության ընկերություններ կարողացանք ունենալ շնորհիվ այդ ենթակառուցվածքի, ինտերնետի, կամ հնարավորությունը սփյուռքի հետ ավելի շատ շփվելու, Zoom-ի միջոցով կլինի, ուրիշ հաղորդակցական տեխնոլոգիա, կամ արհեստական բանականության բազմաթիվ գրական օգտագործումներ կարող են լինել մեր լեզվի, գրականության եւ մնացած մշակութային կիրառումների համար։ Սա էլի հնարավորություն է, բայց կա նաեւ դրա հակառակ կողմը։ Այսինքն, մարդու ինքնությունը, հայ մարդու ինքնությունը, երբ որ ինքը
միաժամանակ եւ տեղական համայնքի եւ ինչ որ այլ համայնքների անդամ է, կոտորակված ինքնության վիճակներ է ստեղծում եւ այն նախքին պատումները, որով մեր ազգային ինքնությունը մենք մկրտելով մեր ժողովրդին ենթադրենք խորթային տարիներին, այդ պատումների մի մասը այլևս կարող է չաշխատի։ Եվ շատ կարևոր է ազգային ինքնության կայուն ճկուն վիճակը, որը ապագայի նկատմամբ կայուն կլինի, եւ այս փոփոխությունների, որոնք այստեղի կապվական հեղափոխության միջոցով ծնվում են։ Հաջորդ խնդիրը, որը էլի օբյեկտիվ խնդիր է եւ կարիք ունի քարտեզագրման եւ լուծումներ տալու, դա մեր ինքնության թեկուս եւ կարող եմ ասել երկրորդ աշխարհի համար արտադրող ինքնություն է խորհրդային Հայաստանը, բայց արտադրող ինքնություն է։ Արտադրողի փոխարեն այսօր մենք ունենք երրորդ աշխարհի սպառող հիմնականում այդպիսի հասարակություն։ Մեր արտադրական այս կարողությունները, ստեղծագործական կարողությունները ոչ թե զարգացում ստացան, ինչպես որ պետք էր անել, եթե մենք իսկապես ունենայինք այն առաջնորդությունը, որը ժողովրդին կտանեն, ինչպես օրինակ նույն էստոնացիները, որոնք կարողացան գտնել իրենց տեղը Եվրոպայի մեջ, որոշակի ինքնությունը պահելով, արտադրող դառնալով։ Հիմա ասում են ճանապարհները փակ էին եւ այլն, բայց այն հնարավորությունները, որ կային, հիշում եք, քան տարիներ ինտերնետը Հայաստանում հնարավոր չէ, որտեղ մոնոպոլիա էր։ Մենք քանի տարիներ փորձեցինք այդպես Հայաստանում։ Այս ամբողջը նույնպես այս պարզունակացումը ծնեց փաստորեն անվտանգային խնդիրներ, որովհետև երբ որ մենք պատերազմի ժամանակ բավարար չափով արտադրողականություն չունեինք ռազմական ասպարեզում, հոգեբանական պաշտպանությունը, որը քայքայվել էր էլի նույն ինտերնետի ճիշտ պաշտպանություն չստեղծելու Հայաստանի պարագայում, այլ բազմաթիվ այլ հարցեր կարող եմ ես ասել, որոնք որ կապված են այս արտադրող կարողության պարզունակացման հետ։ Սա մի կոմպլեքս խնդիր է, որը նույնպես, եթե լինի այն նոր որակի պետությունը Հայաստանը, որը մենք երազում ենք ստեղծել, ինքը պետք է իր վրա վերցնի այս խնդիրները, որտեղ սրանք ազգային անվտանգության խնդիրներ են, սրանք զուտ ինքնության, մշակութային ինքնության խնդիրներ չեն։ Մենք առաջին հերթին ինքնությունը հասկանում ենք, որ արժեքների հետ է կապված եւ ոգեվոր ինքնության կորիզը ունի, բայց կա նաեւ տնտեսատեխնոլոգիական խնդիրները, որոնց ստեղծագործականության, ժամանակակից ստեղծագործականության խնդիրներ, որտեղ եթե մենք չունենանք տեսլականներ, մենք ինչպես ենք կարողանալու մեր ժողովրդի այն ամենաստեղծագործ հատվածին մոբիլիզացնել, վերել է դեպի ավանդական մեր արժեքները։ Միայն այսպես, երբ որ մենք ունենանք բազմաչափ մոտեցում, թե տնտեսատեխնոլոգիական, թե մշակութային հոգևոր, այդ ժամանակ հնարավոր կլինի, բայց որպեսզի դա լինի, դա այն քարտեզագրումն է պահանջում, այն պլանավորումն է պահանջում, պետության միջամտությունն է պահանջում, սա միայն շուկայի հարցեր չեն։ Առանց պետական խորը պլանավորման հնարավոր չի այս խնդիրներին անդրադառնալ։ Կուտակված այս ամբողջ ինքնության խնդիրները, որը ես հիմնական գործոնները ասացի, ուրեմն կան մարտահրավերներ, որոնք պարադոքսալ ձևով հնարավորություններ են մեր ժողովրդի, հատկապես սփյուռք ունեցող ժողովրդի, այն էլ ինչ սփյուռք ունեցող ժողովրդի, որը ինչ ապացուցել է իր թե կենսունակությունը, թե ուժը, թե տնտեսական, տեխնոլոգիական կարողությունները, բայց արդյոք մենք բավարար չափով հնարավորություններ ստեղծում ենք սփյուռքի հետ այդ ինտերֆեյսը ստեղծելու, ոչ միայն հարենադարձման ֆիզիկական իմաստով, այլև վիրտուալ հարենադարձման, մասնակցելու իրենք, որպեսզի իրենք մասնակցեն մեր կրթական գործունեությանը, որպեսզի մենք հնարավորություն տանք իրենց ինքնությունը ուժեղանա, որը բնականաբար Թուրքիի պայմաններում լուրջ մատահրավերների մեջ է։ Այսօր ես չեմ անդրադառնալու մեր Թուրքիան հայկական ինքնության մատահրավերներին, որտեղ դա առանձին խոսակցության նյութ է, բայց մենք որպես հայաստանցիներ
խնդիրներ ունենք լուծելու սփյուռքի հետ կապված։ Հենց մեր խնդիրները, որտիսի մենք լուծենք, մենք պիտի կարողանանք այդ ինտերֆեյսները սփյուռքի հետ ստեղծել, թե նոր սփյուռքի, թե հին սփյուռքի հետ։ Ուրեմն ես ժամանակին չեմ հետևում, խնդրում եմ ինձ ժամանակը տեղյակ պահել։ Ես այսօր նշեցի հարցեր, որոնք միայն հայկական ինքնությանը չէին վերաբերվում, գործոններ, մարտահրավերներ, որոնք ամբողջ աշխարհի այսօր մարդկությունը քաղաքակրթական լրջագույն փոփոխությունների առաջ է կանգնած։ Մենք տեսնում ենք անկայունություն ինքնության ամբողջ աշխարհում, բոլոր երկրները, բոլոր կրոնները, ամեն ինչ նորացման խնդիրների առաջ են կանգնած։ Բարեբախտաբար մենք վերջի 1600 տարիների ընթացքում ունեցել ենք երկու այդպիսի խոշոր քաղաքակրթական անցումներին առաջամարտիկ լինելու օրինակ։ Դա մեկը Մաշտոցն էր, որը Գրիգյուտը համեմատելի էր այսօրվա տեխնոլոգիական ամենաբարձր ինֆորմացիոն տեխնոլոգիաների հետ, որտեղ գիր դա մենակ դա ինֆորմացիոն տեխնոլոգիա էր, այդտեղ պետք է եւ մագաղաց սարքել սովորեիր, եւ գիրք սարքել սովորեիր, եւ կրթության համակարգը փոխեիր։ Մաշտոցի մեծությունը զուտ գիր ստեղծելը չի, այլ ամբողջ այդ մշակութային ինքնության նոր համակարգի ճիշտ տեսլականն է, այն ցանցը, որը ինքը կարողացավ ստեղծել, որը միավորեց սպառակտված այն ժամանակվա մեր իրականությունը, նոր միավորող գրաբար լեզվով, նոր միավորող աստվածաշնչի թարգմանությամբ եւ մնացածով։ Եվ այդ ինքնության հիման վրա հետագայում մեր ամբողջ միջնադարում մենք կարողացանք բազմաթիվ փորձությունների դիմանալ։ Հետո եկավ նոր ժամանակները։ Նոր ժամանակներում նորից մենք ծանրագույն վիճակում հայտնվեցինք, պետականության կորստից հետո ինքնության կորիք կար, արդեն հայ ժողովրդը իր լեզուն էր մոռանում այդ գրաված Օսմանյան կայսրությունում, բայց ինչ տեղի ունեցավ։ Հայտնվեց Մխիթարը Սեբաստացին, եւ այդ Մխիթարյան ողջ շարժումը ելի նորից ինֆորմացիոն տեխնոլոգիայի հետ էր կապված։ Ինքը կարողացավ տպագրության գյուտի յուրացման, կրթական նոր համակարգեր ստեղծելու այդ ամբողջ հեղափոխությունը սկզբում փոքր ծավալներով իրականացնելու, իսկ հետո ընդամենը մի 100 տարվա ընթացքում մենք տեսանք ամբողջ հայությունը վերածնվեց։ 19-րդ դարում մենք համարվում էինք աշխարհի ամենակիրթ ժողովրդներից մեկը։ Միացյալ Նահանգների ուրեմն արխիվները ցույց են տալիս, որ ժողովուրդները, որոնք գալիս էին, գաղթում էին Միացյալ Նահանգներ 19-րդ դարի վերջին, իրենք կրթական բոլորի ցենզը հաշվի էին առնում։ Պարզվում է հայ ժողովուրդը ամենակրթված ազգն է եղել Միացյալ Նահանգների եկող, ամբողջ աշխարհի եկող, թե Եվրոպայից, թե Ասիայից, որովհետև կար այս ինքնությանը նվիրված մի շարժում, որը անգամ պետականության բացակայության պայմաններում կարողացել էր նորից ստեղծել այն հիմքը, որով վերականգնվեց այդ հավատը, վստահությունը, այդ պարակտվածությունը վերացավ, եւ նորից հայ ժողովուրդը կարողացավ աներևակայելի փորձանքների միջով անցնելով առաջի համաշխարհային պատերազմի, ենթարկվելով ցեղասպանության, 60%-ի բնակչության կորստի եւ այլն, մեր ժողովուրդը կարողացավ հրաշք գործել պետականություն ստեղծել 18 թվականին։ Բա հրաշք չի ինչա։ Որովհետեւ եթե չլիներ այդ արժեքների նկատմամբ նվիրումը, չլիներ այն նորարարությունը, որով այդ հանրապետությունը ստեղծվում է, մենք այն ժամանակ կանանց ընտրական իրավունք տված առաջի երկիրն եմ, առաջի թե երկրորդ երկիրն ենք եղել, պարոն Պապյան ավելդապ գիտի։ Կանանց ընտրական իրավունք չկար այդ ժամանակ աշխարհում, Հայաստանը տալիս էր, մենք կին դեսպաններ ունեինք Ճապոնիայի, կին դեսպան ունեինք Ճապոնիայի։ Այ այդպեսի, որովհետև մենք հավատարիմ ենք մնացել թե մեր կորիզային արժեքներին հոգևոր, եւ նաեւ մեր ստեղծագործական կարողությանը։ Տարածաշրջանում Հայաստանը ամբողջ այս հազարամյակների ընթացքում եղել է քաղաքակրթական միջնորդ։ Քաղաքակրթական միջնորդ տարբեր պատմական դարաշրջաններում։ Վերջի այդպիսի դարաշրջանը, ասեմ, նույն Իրանի հետ կապված, երբ որ Շահաբասի ժամանակ ամբողջ Եվրոպայի եւ Արևելքի միջև առևտուրը հայերն էին իրականացնում, դիվանագիտությունը հայերն էին իրականացնում, լինելով քրիստոնյաներ։
այդքան բարձր հեղինակություն ունեին իսլամական երկրում։ Մեր խնդիրը մենք պիտի շատ լավ հասկանանք այսօր, երբ որ արդեն փլուզվում է ոչ թե փլուզվեց ոչ թե միայն խորհրդային միություն, այլ փլուզվում է հետ խորհրդային տարածքը։ Մենք պիտի շատ լավ հասկանանք, որ մենք վերադառնում ենք մերձավոր արևել որպես ժողովուրդ, որպես ինքնություն, եւ այդտեղ պատմականորեն մենք միշտ առաքելություն ենք ունեցել լինելու նորարար, մեր նորարարությամբ վարակելու մեր հարևան ազգերին, իրականացնելու, բոլորը գիտեն դա, ես հիմա ժամանակ չունեմ թվարկելու, թե Օսմանյան կայսրության, թե Իրանում հայերի այն դերը, որը իրենք կատարել են այդ երկրների նորացման գործում։ Նորից այդ խնդիրները կան, եւ մենք էլի այդ պոտենցիալով ենք մտնում մեր ժողովուրդ արվելք։ Դա մեր ստեղծագործականությունն է, բայց դրա համար պետք է ունենալ տեսլական, դրա համար պետք է ունենալ մարդիկ, որոնք գիտեն իրենց պատմությունը, իրենց անցյալը, արժեքներ ունեն։ Առանց այդպիսի մարդկանց իշխանության գալու Հայաստանը դատապարտված կլինի, որովհետև այն պարզունակությունը, որը որ եղել է այս տարիների ընթացքում, մի էլ ավելի բարդ վիճակում հիմա է շարունակվում։ Սա է այն ճանապարհը, որով մենք ոչ միայն կփրկենք մեր ինքնությունը, այլև կնորացնենք, նոր թռիչքի կբերենք, եւ երկիրը թռիչքի մեջ կլինի, եւ ժողովուրդը, եւ սփյուռքը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալություն, պարոն Չուկազյան, շատ կարևոր